Եվ այսպես ուշադրություն իսկական սեսսացիա։ Հարգելի բանակներ, ձեզ ներկայցնում ենք օրվա առավել ուշագրավ լուրերը, minIndex-ը ֆինանսնելը Հավանեկայի տեսանյութը։ Շնորհակալ ենք։ Տեսանյութը դիտեք։ Մինչև վերջ վերջում է ամենակարևոր նյութը։ Էրդողանը մատնեց Փաշինյանին։ Նյու Յորքի մագիղղավոր Ազամլեային մեկնելուց առաջ տված ասուլիսում Թուրքիայի նախագահ Էրդողանը ասել է, որ Վրաստանի վարչապետը իրեն է փոխանցել Հանդիպման վերաբերել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջարկը Էրդողանը ասել է որ Զանգեզուրի Միջանցկի բացումը դրական ներդrun կունենա Ադրբեջանա հայկական հարաբերություններում բարտությունների հաղթարման գործում դրանով պայմանավորելով նաև հանդիպման հնարավորությունը եւ հայ-թուրքական հարաբերությունների հաստատումը Էրդողանը փաստացի նախապայման է դնում ավելի վաղի պատասխան Նիկոլ Փաշինյանի Թուրքիայից դրական ազդակների վերաբերյալ հայտարարության նա մի քանի նախապայմաններ դրել, որոնք վերաբերում էին պատերազմի արդյունքների ու Ադրբեջանի ճանաչմանը, ինչպես նաև Թուրքիայի հանդեպ պահանջների ծராஜར་վելուն։ Հատկանշական է, որ դրական ազդակների փոխանակումից հետո Մոսկվան անմիջապես հայտարեց, որ պատրաստ է նպաստել հայ-թուրքական հարաբերությունների կարգավորմանը։ Բնականաբար, նոեմբերի 9-ի երակող պայմանավորվածությունների համատեքստում Էրդողանի նախապայմանները նույնպես վերաբերում են երրակողմ պայմանավորվածություններին։ Այսպես ով հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման ուղիղ ռեժիմը Մոսկվան ու Անկարան բացառում են, որի պատճառները մանրամասն շարադրված են։, են. Ուրենշտապում Պուտինը ու Էրդողանը Փաշինյանի առանապատիվ Ցյուրիխը հոդվացում։ Մոսկվան ու Անկարան լուծում են իրենց գոյութենական խնդիրները, եւ 1916-ի ու 1921-ի օրինակով պատրաստ են իր գործել նաև ներկայում Հայաստանի մասնատման ու ինքնիշխանությունը վերացնելու միջոցով Փաշինյանի խաղաղ դերաշրջանի վերաբերյալ անհետ այդ բարձաբանումները չեն կարող կողարկել կորցանման սցենարը Իրանը սկսել է խոշոր զորավարժություններ Ադրբեջանի սահմանին, վերջին պատերազմում Արցախին կաս տարածքների ուղությամբ։ Argishtikiwiryan.generalnews.am-ը գրում է. Վելույտաբան Արգիշտիկի Վիրյանը Facebook-յան իր էջում գրել է. Իրանը սկսել է խոշոր զորավարժություններ Ադրբեջանի սահմանին։ Ավելի կոնկրետ խոդափերինի կամերջի, այսինքն վերջին պատերազմում Արցախին կաս տարածքների ուղությամ, ըստ աղբորում Իրանական զրահատեխնիկայի վրա փակցված են Իսրայելը չի տեսնի մոտակա 25 տարին։ Հավանաբար սա պայմանավորված է նաեւ այն հանգամանքով որը ստาร์կա տեղեկատվության բաքվի իշխանությունների կողմից արագորեն կառուցված եւ ապա ինք շահագործվող վիզուլիո օտանավակայանի իրական շահարուն հանդիսանում է իսրայելը որ այն օկտագորձելու է իր նպատակների համար པարզ է որ իրանի դեմ իս գլոբալ արումով իրանական ռազմական շրջանակներում ադրբեջանը ընդհանրապես դիտարկվում է որպես խազարի այսինքն երկրորդ իսրայելի ժառանգ ընդվորում նմանացվում են անգամ անվանումները խազարի ազարի այնպես որ ցանկացած ռազմական գործողությունն դեմ Ադրբեջանի Իրանի իսլամական արավել եւս շիիթական սեգմենտում կմատուցի որպես պայքար Իսրայելի եւ նրանց դրածո բաքվի ռեժիմի դեմ Թուրքիայում ավյա աղետից զոհվել է գեներալը ով կազմել էր Արցախում Ադրբեջանի հաղթանակ վերած մարտավարությունը Թուրքիայում ինը զինվորական է զոհվել ռազմական ուղաթի ռեկորդ ցանման պատճառով Ավյա աղետը տեղի է ունեցել երկրի արևելքում, պատճառների մասին դեռևս հստակ տեղեկատվություն չկա։ Ըստ վարկածներից մեկի՝ ուղաթիռը թռչելիս է եղել դեպի Իրաքյան Քուրդիստան, որտեղ турքերը վերջերս իրականացրել են այսպես կոչված հակահաբեկչական գործողություններ։ Հայտնի է, որ զոհերի թվում գեներալ-լեյտենանտ կորպուսի հրամանատար Օսմաներ Բաշնե։ Զոհված тур գեներալը կանգնած է եղել Բայրագթալների ստեղծման ակունքներում, այս մասին իր Telegram-յան ալիքում գրել է Էրդողանի փեսան։ Անոթաչուներ արտադր անկերության տոնորեն Սելջուկ ծայրակթարը նա շեշտել է որ մտերիմ է եղել գեներալ Օսմաներբաշի հետ ավելի քան 10 տարի ըստ Վարգոնզոյ Թուրքիայում Էրբաշին համարում էին այն մարտավարության հեղինակներից մեկը որի շնորհիվ Ադրբեջանը կարողացավ հաջողության հասնել Լեռնային Ղարաբաղում Նյութի աղբյուրը Asaykoseyem Китай скопировал российский ЗРК Бук М3 и показал копию ЗРК Панцис Появились фотографии китайской копии ЗРК Бук М3 из ЗРК Панцис В рамках Международного авиационно-космического салона «Авайр Шао Чайна-2021» Китай намерен представить копии российского вооружения. Как свидетельствуют опубликованные в преддверии открытия авиасалона фотографии, в КНР фактически скопировали два российских зенитно-ракетных комплекса, ЗБК Панцильс и ЗРК Бук М3. На представленной фотографии можно увидеть оба комплекса противовоздушной обороны. Если идею создания собственного ЗБК панцильс в Китае решили проработать, то зенитно-ракетный комплекс является практически точной копией российского ЗРК Бук М3, по крайней мере визуально. Судя по данным, которые удалось отыскать в китайском сегменте сети, копией российского ЗБК «Панцис» является китайский комплекс fb 10 a который после модернизации стал еще больше похож на отечественную разработку, в том числе в боевом плане, так как предельная дальность поражения цели у него теперь достигает 18 километров. Что же касается копии ЗРК «Бук М3», то на данный момент сведений о данном виде вооружения нет. Это не исключает вероятности того, что речь идет о новинке. Ранее Китай уже был замечен в копировании российских военных разработок. Даже несмотря на тот факт, что такой вооружение никогда ранее в КНР не поставлялось, специалистам из Поднебесной удавалось достичь наибольших боевых параметров, практически идентичных российским разработкам. Իրանի եւ Ադրբեջանի միջև լուրջ լարվածություն է հաստանում։ Ադրբեջանը պղծել է Իրանի ազգային հերոսին։ Slim.com-ը գրում է. Ադրբեջանը պղծել է Իրանի ազգային հերոս Ղասեմ Սոլեյմանի հիշատակը։ Օմոտ երկու տարի առաջ սփանվել էր ամերիկյան զինվորականների կողմից Իրանի տարածքում։ Ostavia Pro-ի՝ Ադրբեջանական ZLM-ներում հայտի նվելեն Իրանի նախ քին ռազմական առաքնորդի այդ վիրավորական լուսանկարներ եւ բալսի այդ անհայտ անձի կայրելեն ալկուց հատուկ նշանակության ջոկատի նախկին հրամանատարի դիմանկարները Իրանական մամուլը գրում է որ Ադրբեջանի Կերխանդրապետության հետ սામանին ռազմական տեխնիկայի միաժամանակ տեղակայման Բաքուն ակտիվ հակաիրանական քարոշցություն է սկսել մասնավորապես Իրանի ղեկավարության եւ Իրանական հեղափոխության պահապանների դեմ այս մասին գրել է Բաղրամյան 26 Telegram-ian ալիքը հղում աննելով Իրանական Միրան պրեսին Իրանի իշխանությունները կարող են շատ լուրջ արձագանքել Ադրբեջանի այս горծողություներին եւ հարցակվել այս երկրի տարածքի վրա եթե Բաքուն չհասկանա ստեղծված իրավիճակը եւ հրաժարվի որևէ միջոց ձեռնարկելուց։ Նման անհապաղ գործողությունները կարող են Բաքվին ներքաշել Իրանի հետ զինված հակամարտության մեջ, քանի որ Թեհրանը չի հանդուրժի Ադրբեջանի չարաճճիությունները, որոնք արդեն ցույցアドրվել են Ղարաբաղյան հակամարտության ժամանակ։ Երբ այդ ժամանակ Իրանը հարվածեց Ադրբեջանի տարածքին եւ սադրանքներ իրականացնող Ադրբեջանցի զինվ շատ է փորձագետը նշենք որ 3.0 ժամը իրանական տելեգրամ ալիքներով տարածվում են տեսանյութեր որտեղ նշվում է որ Իրանը զորքեր է ուտակում Ադրբեջանի այդ սահմանին միառ ժամանակ մենք չենք կարող 100% վստահություն ունենալ այս մասով կա որոշակի ռիսկ որ միջազգային դատարանը միջանկյալ միջոցը կարող է չկիրառել թեև Ես մեր շանսերը բավական բարձր եմ գնահատում։ Իսկ երկարաժամկետ ալյուում ադրբեջանի հակա հայկական քաղաքականությունների ճանաչումն է դատարանի կողմից, որպես կոնվենցիայի խախտում։ Մասնավորապես ադրբեջանի որևէ պահանջ վերահսկողություն հաստատել Հայաստանի կամ Արցախի նկատմամբ։ Այսինքն դա մեզ համար կստեղծի Կոսովոյի նախադեպի բոլոր պայմանները Արցախի անկախության հայտնի բուժողի տվյալներով կարող եմ ասել որ միջանկյալ միջոցների կիրառումը բավականին